Մենք հուսով եմ, որ մյուստարի չենք բարձրացնի այս հարցը, ինչ-որ լուծում կունենանք, շնորհակալ եմ։ Հավաքվել ենք բյուջեից խոսելու, դրա համար ենք բյուջեից խոսում։ Ես մի հարցել ունեմ, բայց արդեն ոչ բյուջեի մասին, պարոն Շինյան, ձեզ ես խնդրում եմ մի հատ, իմ գործընկերոս Ծովինար Վարդանյանի հարցին ի պատասխան, ասացիք, որ շողակած ՍՊ-ն մայր աթոռն է պատկանում, բայց ինքը հանրային հերարցակողի, այսինքն հանրային հերարցակող է ըստ էության։ Ինչ իրավահարաբերություններ կան այս մասնավոր կազմակերպության և հանրայինի միջև, ոնց է այդ ընթացակարգը տեղի ունեցել։ Ուրեմն, ձեր ասածը սխալ է, շողակած ՍՊ-ն մայրաթորի բաժիններից մեկն է ֆիլմ արտադրող, որի հետ հանրային կրթամշակութային հեռուստաընկերությունը, հանրային հեռարձակողի խորհրդի կողմից կառավարվող, ունի պայմանագիր հաղորդումներ պատրաստելու։ Հանրային հեռարձակողի խորհուրդը պատվիրում է հաղորդումներ 206 միլիոն դրամի, այդ գումարով վճարում է նաև հեռարձակման ծախսերը և ստանում է հաղորդումներ մշակութային, կրթական, ճանաչողական բնույթի։ Այն ինչ որ մեզ պետք է։ Մնացած մասը, քանի որ այդ գումարը սարսափելի փոքր գումար է, որևէ հեռուստատեսային գործունեությունը իրականացնելու համար, մնացած մասը լրացնում է շողակած ՍՊ-ի մասնավոր ընկերությունը, որը ունի իր տրամադրության տակ շենքային պայմաններ և տեխնիկական միջոցներ։ Հասկացա, կներեք էլ պարոն Շիրինյան, պարոն Թորոսյան, միջև ձեզ հարցը փոխանցել, հիմա այդ, որ մի մասնավորի հետ համագործակցում եք, այսքան պատվիրում եք, որ մշակութային մասը անի, այն մնացածը ինքը իր բովանդակությամբ լուսնում է, դա այդ մասնավորը ո՞նց է դառնում այդ գործընկերը, որովհետև կարող են ուրիշ մասնավորներ ասել, ես ավելի լավ ներդրում կանեմ, տվեք ինձ, ոնց որ ես ավելի լավ կապահովեմ, դա տվեք, ես կկազմակերպեմ, ես էլ շենքային պայմաններ ունեմ, ես էլ ամեն ինչ ունեմ, այսինքն այդ մրցակցություն կա, թե այդ եղել է ոնց որ կամայական որոշում, ո՞նց է տեղի ունեցել, էլի ո՞նց է պետությունը հանձնարարել հանրային հեռուստաընկերությանը առաջին ալիք կազմակերպել, նույնձև էլ դա մրցակցության հարց չկա, այո, կարող էր լինել մեկ ուրիշը, ով ունի շենքային պայմաններ, տեխնիկա և ով համաձայն է անել, մենք ուղղակի գնում ենք այդ պրոդուկցիան, ընդ որում դա, ես ասեցի, լրացնելու համար, եթերը լցնելու համար, դա շողակած ՍՊ-ի նույն կրթական, ճանաչողական բովանդակության հաղորդումների կրկնությունն է։ Ես ասեմ, այսօր շողակած ՍՊ-ն նույնպես աշխատում է հանրային մշակութային հաղորդումներ պատրաստելու վրա։ Եթե ձեզ կհետաքրի բուն կրոնական թեմաներին նվիրված հաղորդումները, հոգևոր այսպես ասած, որը մենք կոչում ենք, կազմում են ընդհանուր եթերի 17%-ը։ Պլյուս մինուս։ Հա, շնորհակալություն, պարոն Թորոսյան, խնդրեմ։ Ես շնորհակալ եմ, ձեր թույլտվությամբ այս թեման քիչ առաջ պարոն Մովսյանը ֆինանսական հարցեր բարձրացնում, թե ոնց հասկանում եմ պարոն Մովսյան, այնուամենայնիվ միայն այս ֆինանսական միջոցները չէ, որ ձեր տիրապետության տակ է, նաև տեխնիկայի ձեռքբերման մասով գիտեմ, որ օրինակ Չինաստանն է օգնում ձեզ, և հիշում եմ նաև, որ մենք օրենք ընդունեցինք, որ նաև ՀՄԿ-ը կարողանա գովաստ ունենա և դրանից մուտքեր ապահովի, բայց հենց նոր ես մի այլ աղբյուր էլ հայտնաբերեցի, մեր համարից չի լինի, 206 միլիոն էլ տանկա մեկին, ինքը հարստացնի իր մշակութային կրթական բազան հաղորդումների, ավելի շատ պրոդուկտ է, և ունենք այդ շողակաթի հարցը փակ ենք ընդհանրապես, ես չեմ հիշում վերջ անգամ երբեմ առնչվել, երբեմ տեսել, ինչու մեկ բան կա, վիճակագրություն կա, քանի հոգի նայում օրինակ շողակաթ, դրա նպատակը հարմարությունը ինչ-որ կեպ ստուգվել է, մոռանանք, որ ժամանակին ինչ-որ ենթադրում օրենքով է, չէ՞, ամեն ինչը կարգավորում, ի դեպ այդ օրենքը կարող ենք փոխենք, այսինքն մենք կարող ենք այդ բանը հանենք և գումարներն էլ վերաբաշխենք բյուջեով հանրային հեռուստաընկերությանը։ Կա տենց վիճակագրություն, պարոն Շիրինյան, այսինքն շատ բան, շատ
տարբեր ժամանակներ որոշվում է, հետո ուրիշ բանա որոշվում, որտեղ հասկացվում է, որ ժամանակները փոխվել են, մարդկանց պահանջմունքները փոխվել են, կարիքները փոխվել են, ուրիշ որոշում է ընդունվում։ Իդեպ մի հատ ռեպլիկի կարգով արձագանքեմ, պան Թորոսյան, եթե հիշում եք, ես վերջերս մենք որոշում կայացրեցինք, որ նոր այսինքն ամբողջ Հայաստան տարածքում սփռում ունեցող սլոթ ավելացնենք եւ դրա համար նորից ներդրումներ արեցինք, որ լրատվականը տարածվի, բայց մենք փաստորեն այդպիսի տեխնիկական հագեցվածություն ունենք այդ ալիքի դեպքում եւ նույնպես այդպես խնայողության ունի, չէ՞, ամբողջ Հայաստան տարածքում սփռում։ Հա, այսինքն կարող էր այդ սլոթի վրա աշխատել եւ այդ տեղի այդ տեխնիկական հավելյալ ծախսերը նույնպես կարող էին դուրս գալ։ Ինչևէ, շնորհակալություն հարցի համար։ Ես հարցը շատ եմ ցալիս, ուրեմն դա օրենքի պահանջա, որ հանրային հեռուստանկերությունը պիտի ունենա մշակութային, կրթամշակութային ալիք։ Ցանկացած ընկերություն կարա դառնա պարտնյոր, կարա պետությունը ամբողջ ծախսը վերցնի իր վրա։ Ես ձեզ ասեմ, ամբողջ աշխարհում մշակութային ալիքները ավելի թանկ են արժենում, քան ունիվերսալ բնույթի աղորդումները։ Մեր հանրային հեռուստանկերության բյուջեն 6 միլիարդ է։ Եթե մենք ունենք եւս լրացուցիչ 6 միլիարդ, կարող ենք զրոյից ստեղծել, հա, պետք է նաեւ շենք կառուցենք եւ հագեցնենք տեխնիկայով։ Այսինքն, այն, որ դուք համարեցիք եկամուտի աղբյուր 206 միլիոնը, դա ընդհանրապես թիվ չի, որևէ ալիք պահելու համար։ Եթե նույնիսկ հանրային հեռուստաընկերությունը իր տարածքում գտնի, ուրեմն, նախ տարածք, տեխնիկական միջոցներ եւ լրացուցիչ անձնակազմ եւս մեկ ալիք գործարկելու համար։ Սա առաջին է, երկրորդը, այն, որ հանրային հեռուստաընկերությանը տրվեց, ուրեմն, գովազդի իրավունք, հենց այդ նույն պահին բյուջեից այդ գումարը հանվեց։ Հետագայում, երբ ստեղծվում էր առաջինի լրատվական ալիքը, մեզ ասեցին, որ դե ձեզ մի քիչ, շատ քիչ փող կտանք այդ ալիքի համար, մնացածը դուք ձեր գովազդային գումարներից լրացնիք, այդպես էլ եղավ։ Երբ վերջին անգամ հարց ծաչեց, թե ոնց սփրենք առաջին լրատվական լուրերը 24 ժամյա սարքենք հանրապետական սփրում, էլի լրացուցիչ ֆինանսավորումներ պետք, էլի դա դրվեց, ուրեմն, հանրային հեռուստաընկերության կոմերցիոն եկամուտների վրա։ Եվ ես շատ ուրախ եմ, որ մեր կոմերցիոն եկամուտները այդ հնարավորությունը տալիս են, ընդ որում դրանից դժգոհում են բոլորը, բոլոր մեդիա լրատվամիջոցները Հայաստանում, նույնիսկ թերթերը համարում են, որ հանրայինի գովազդը հնարավորություն չի տալիս, որ իրանց թերթը գոյատևի շուկայում եւ այլն եւ այլն, բայց ասեմ, որ տարեց տարի հենց բացառապես գովազդի գումարը պակասում է եւ ավելանում է մեր այլ եկամուտները, որոնք գոյանում են զուտ հեռուստաընկերության գործունեության արդյունքում, օրինակ մեր YouTube-յան ալիքների մոնետիզացիան, մեր ֆիլմերի դիստրիբյուցիան կինոթատրոններում, այդ թվում նաեւ վաճառքը, այսինքն բուն գովազդից գոյացած գումարը ամբողջ բանի մեջ բավական պակասել է, այսինքն մենք մասնավոր եւ այսպես կոչված անկախ մամուլի գումարը չենք ծախսում։ Ես ամենավին չէի ասում, որ ամեն ինչ իդեալական է, եւ պարոն Շինյան, դուք հիմա նկարագրեցիք մի հատ process, որը ասում է բոլոր պետական հիմնարկներին եւ գերատեսչություններին, այնպես չի, որ բոլորի կարիքները 100%-ով բավարարվում են բյուջետային process-ում։ Շատերին է ասում, գնացեք, ոնց ուզում եք, այդ հարցը լուծեք ու գնում են, ինչ որ կերպ լուծում են, դուք երևի լավ է լուծել եք, ինչ օրս էլի կարելի ասել այդ ձեր առջև դրված խնդիրները, ինչը գնահատանքի արժանի։ Եվ 206-ի մասով ես չէի ասում, որ այդ 206-ով նոր ալիք բացան կամ այդ 206-ը ինչ-որ մեծ աճա, հատկապես 6 միլիարդի հետ համատը, ես պարզապես ասում եմ, որ արդյոք ժամանակին այո օրենքով ընդունված այդ որոշումը, ես չեմ ասում, որ դուք ինչ-որ մեծ խալ եք անում, ես պարզապես ձեր կարծիքն եմ ուզում իմանալ այդ օրենքի նպատակահարմարության վերաբերյալ մեր ժամանակներում, որտեղ ենթադրում են օրենքը ընդունվել է երբ մի 10-20 տարի առաջ, հա, մոտավորապես 15 կամ տարի առաջ, կարող է պետք չի այլևս այդ ալիքը
Okay, եվրոպական չափանիշա, եվրոպական չափանիշա, չգիտեմ, որ երկրներում կա տենց համհարային հեռուստա բան, ընկերություն, միատ է կողքից կրթամշակույթի, եթե տենց ամբողջ աշխարհում, հա հետ չմնանք ամբողջ աշխարհի, զուտ է տեղի ասում։ Իսկ մյուս մասերով տեսեք, մյուս մասերով, այդ ֆինանսավորման մյուս մասերով, նորից եմ կրկնում, այո, դուք ձեր գործնապահանջել ավել ձեր պրոդուկցիան ավելի որակյալ տալու համար, ավելի շատ հասանելի դարձնելու համար, կառավարության գործնա, հետո էլ ազգային ժողովի եղած ֆինանսական մուտքերը բաշխել բոլոր առաջնահերթությունները հաշվի առնելով։ Վստահաբար կարամ ասեմ, որ երբ որ այդ առաջնահերթությունները իրար կողք շարենք, դժվար է ասել, որ նա ավելի կարևոր, այնպես որ բանա, այսինքն միջոցները սահմանափակեն, պետք է յոլա գնալ, կոպիտ ասած։ Դուք էլ նորից եմ կրկնում, լավ էլ յոլա եք գնում, իմ տպավորությամբ։ Շնորհակալ եմ։ Թույլ տաք մի փոքր դիտարկում էլ ես անեմ։ Ես միանշանակ կողմեմ, որպեսզի մշակութային ծրագրերը հնարավորինս շատ լինեն, մասնավորապես հենց հանրայինի մատուցմամբ, որովհետև մնացած մասնավոր հեռուստաընկերությունները ըստ ճաշակի և ոչ միշտ չի, որ ցանկալի որակի են մատուցում, բայց մի բան ասեմ, կոնկրետ այս մասով, եթե մենք ունենք փաստորեն մի հանրային մշակութային ալիք, որքանով է այն ապահովում բազմազանությունը և սպառողների, օրինակ, պահանջարկը որքանով է բավարարվում, այսինքն ինչքան են դիտողները, չգիտեմ, կա նման հաշվարկի ձև թե չէ, որովհետև երբ ես ծրագրին ծանոթանում, այո, կարող են լինել նաև ինչ-որ կրոնական բաներ, ծրագրեր, բայց ծրագիրը ամբողջական, երբ նայում ես, հասկանում ես, որ արդիական, այսինքն այս պահին մեր հանրության պահանջներին ոչ այնքան բավարարում է և շատ միասեռ է, այսպես ասած, շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ այս հարցի համար, շատ կարևոր հարց է, մշակույթը ընդհանրապես մեր հասարակության կյանքում, տեսեք, դուք համարում եք, որ ամեն բոլոր ճաշակներին դժվար թե բավարարի այդ ծրագիրը, այո, համաձայն եմ, ինչքան մարդ կա, այդքան ճաշակ, բայց հանրային հեռարձակման բուն էությունը և նպատակը նա է, որ դու չես նայում, թե քանի հոգի է դրանից օգտվում, դու միևնույնն է տալիս ես, որովհետև համարում ես դա արժեք մշակութային, հոգևոր, չգիտեմ, հանրոգութ բովանդակություն կամ կրթական նյութ, դրա համար էլ տալիս ես, եթե նա նույնիսկ ունի շատ փոքր քանակ դիտողների, միևնույն է, նա պետք է հեռուստատեսային դաշտում գոյություն ունենա, որտեղ այդ իմաստով մենք բազային խնդիրներ ունենք, որովհետև եթե քաղաքականության մեջ ամեն ինչ պարզ է, այնտեղ կան երկու կողմ, կան կվոտաներ, նախընտրական շրջանում ամեն մեկը ստանում է իր չափաբաժինը, մշակույթում այդպես բան չկա, այնտեղ բացարձակ ավտորիտար համակարգ է տիրում, և շատ դժվար է ընդհանրապես որևէ պետական քաղաքականության մասին խոսել, արդյոք կա դա, արդյոք դա պետք է լինի, թե չէ, սա ամբողջ աշխարհի համար կարծես թե խնդիր է։ Իսկ կները կշողակացուց ներկայացուցիչ։ Չէ, հեսա այդ հարցը բան կանեք, ճիշտ եք ասում, պարոն Շիրինյան, ուղղակի զուտ այն առումով, որ ես տենց հաստացվել կյանքի բերումով, օրինակ գեղանկարիչների և քանդակագործների հետ շատ եմ շփվում, և երբ ես մեր հեռուստա հանրային առնվազն հեռուստաընկերությունը բացում եմ, և մասնավորապես եթե ունենք կոնկրետ հենց մշակութային ալիք, ես ոչ այնքան ներառական եմ տեսնում, այդ մարդիկ հիմնականում շատ քիչ են ներկայացված, այսօրվա մեր կողքին գործող արվեստագետներ, մշակութային գործիչներ, դա իմ անձնական կարծիքն է, բան հանկարծ որպես բան վերջին ճշմարտություն չեմ ասում, դա իմ անձնական կարծիքն է, որ մարդիկ պետք է տեղ ունենան, առանց դա մեր երկրում մշակույթը, որպեսի ինքը արդեն առարկայանա, որպես տնտեսական արժեք և
ինքը դառնա նաև մշակութային գործիչների կենսամակարդակը բարձրացնող եւ ապահովող գործոն, դա բավականին բարդ process է, որի մեջով դեռ մենք պետք է անցնենք, հետեւաբար առնվազն հարթակներ տրամադրել